Բարի երեկո, սիրելի հեռուստադիտողներ, դուք դիտում եք Հայլուրի հիմնական թողարկումը, նախորդ գլխավոր թեմայի մասին։ Մինսկի խմբի Երևան-Բաքու ճանապարհը առանց Ստեփանակերտում կանգառի։ Պետք է ամփոփվեր ուրեմն Փաշինյան-Ալիև նախորդ հանդիպումը եւ նախանշվեին հնարավոր հանդիպումների կազմակերպման հետ կապված հարցեր։ Հետևաբար Ստեփանակերտ գալու այսպես կարիք չկա։ Բանակցություններին Արցախի մասնակցությունը դեմ են Բաքվում։ Ստեփանակերտից հնչում են կտրուկ հայտարարություններ։ Ճիշտ կլինի ընդհանրապես Հայաստանը հրաժարվի Արցախի հարցում, որը բանակցություն Ադրբեջանի հետ միջև Արցախը չնստի բանակցությունը Սեղանին։ Արդյոք փակուղում են հայտնվել Ղարաբաղյան հարցով բանակցությունները, քննարկում Հայլուրի տաղավարում։ Եվ այսպես խորհրդարանական ընտրություններից հետո առաջին անգամ տարածաշրջան այցելած Մինսկի խմբի համանախագահները չանցան Ստեփանակերտով։ Արցախի նախագահի մամուլի խոսնակ Դավիթ Բաբայանը սա նորմալ է համարում, եկել են Հայաստանի և Ադրբեջանի նախագահների հանդիպում նախապատրաստելու։ Ինչպես հիշում եք, համանախագահող երկրներից մեկի Միացյալ Նահանգների նախագահի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջոն Բոլթոնն ասում էր, որ ընտրություններից հետո Արցախյան հարցում վճռական քայլեր կարող են լինել։ Բանակցային ինչ մտնոլորտ է հիմա։ Վարդանով Սեփյանի անդրադարձը։ Հայաստանում վերջին ընտրություններից հետո ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները առաջին անգամ էին տարածաշրջանում։ Վարչապետի և արտգործնախարարի հետ հանդիպումներից հետո հաղորդագրություններում մեկ ընդհանուր ձևակերպում կա՝ Լեռնային Ղարաբաղի հիմնահարցի կարգավորման գործընթացի համապատասխան մթնոլորտի ձևավորում։ Դեռ անցած հոկտեմբերին Միացյալ Նահանգների նախագահի ազգային անվտանգության հարցերով խորհրդականը Երևանում նշել էր, որ կարգավորման գործընթացում բեկումնային կարող են լինել Հայաստանի խորհրդարանական ընտրությունները։ Եթե կանխատեսումներն իրականություն դառնան եւ Նիկոլ Փաշինյանը վարչապետ ընտրվի, հզոր մանդատ կունենա մի շարք կարևոր քայլերի համար։ Ընտրությունները կայացան, Նիկոլ Փաշինյանը վարչապետ է, կլինեն վճռական քայլեր Արցախյան կարգավորման գործընթացում։ Հայաստանում իշխանության ձևավորումից հետո վարչապետը Ադրբեջանի նախագահի հետ պաշտոնական հանդիպում դեռ չի ունեցել, Դավոսում ոչ ֆորմալ շփում էր։ Իշխանությունը դեռ շարունակում է հայտարարել, որ Արցախի ներգրավումը գործընթացին սկզբունքային է Երևանի համար։ Հիմնավորումը հստակ է. Հայաստանի իշխանությունը Արցախի քաղաքացիները չեն ընտրել։ Համանախագահներն այս առումով դիրքորոշում չեն հայտնել։ Փոխարենն այս անգամ տարածաշրջանային այցի ընթացքում շրջանցեցին Ստեփանակերտը։ Արցախում սրա մեջ թաքնված ուղերձ չեն տեսնում։ Պետք է ամփոփվեր ուրեմն Փաշինյան-Ալիև նախորդ հանդիպումը եւ նախանշվեին հնարավոր հանդիպումների կազմակերպման հետ կապված հարցեր։ Հետևաբար Ստեփանակերտ գալու այսպես կարիք չկա։ Սպասվելիք հնարավոր հանդիպման մասին հայտարարություն դեռ չկա։ Պարզ չէ նաև, թե արդյոք այդ հանդիպմանը կմասնակցի Արցախի ներկայացուցիչը, թե հայկական երկու պետությունները կներկայացնի Հայաստանի վարչապետը։ Ստեփանակերտում շարունակում են պաշտպանել բանակցային գործընթացում Արցախին ներգրավելու ջանքերը։ Պաշտոնական Երևանը շարունակում է համարորեն այսպես ջանքեր գործադրել Արցախի հանրապետության հետ միասին, իհարկե համայն հայության հետ միասին, որպեսզի վերականգնվի լիարժեք ձևաչափը բանակցային գործընթացի։ Ստեփանակերտում նաև կտրուկ հայտարարություններ են հնչում։ Ճիշտ կլինի ընդհանրապես Հայաստանը հրաժարվի Արցախի հարցում, որը բանակցությունից Ադրբեջանի հետ միջև Արցախը չնստի բանակցությունը Սեղանին։ Բաքվում Արցախի ներգրավվածությունը դեմ էին նախկինում, դեմ են նաև հիմա։ Ալիևն արդեն հայտարարել է, հակամարտությունը երկու կողմ ունի՝ Հայաստանն ու Ադրբեջանը, իսկ ձևաչափի փոփոխության մասին հայկական կողմը ավելի լավ է մոռանա։ Վարդան Հովսեփյան, Հայլուր։ Թեման Հայլուրի տաղավարում քննարկելու ենք Պոլիտեկոնոմիա հետազոտական ինստիտուտի տնօրեն Անդրանիկ Թևանյանի հետ։ Բարի երեկո, պարոն Թևանյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Եվ այսպես ըստ էության խոսվում է Փաշինյան-Ալիև հանդիպման հնարավորության մասին։ Կարող ենք ենթադրել, որ սա ի վերջո բանակցությունների մեկնարկն է։ Բանակցություններ, որպես այդպեսին, արդեն տեղի ունեցել են։ Չմոռանանք, որ վերջին 6 ամսվա ընթացքում արտաքին գործերի նախարարները 4 անգամ են հանդիպել, իսկ Ալիև Փաշինյան-Ալիև հանդիպումը եղել է 3 անգամ։ Հիմա դրա անունը դնում ենք բանակցություն, թե շփումներ, դրանից բովանդակությունը չի փոխվում։ Ամբողջ խնդիրն այն է, որ այս ընթացքում փորձ է արվել սկզբունքների շուրջ կայացնել որոշակի համաձայնություն, բայց հայկական կողմից, քանի որ հնչել է չհիմնավորված եւ այսպես քաղաքականությունը
վարելու անկարող ուրեմն թեզիսներ, այդ թեզիսների շրջանակներում հիմա դեմքը փրկելու քաղաքականությունը փորձում պաշտոնական Երևանը վարել, խոսքս Արցախին բանակցային կողմ դարձնելու մասին է։ Եվ դրա շրջանակներում առաջացել են խնդիրները, բացի այդ հայկական կողմին թվացել է, թե եթե ինքը չխոսի բովանդակությունից եւ սկզբունքներից, ապա դրանից կարող են շահել։ Առաջին հայացքից կարող է թվալ, թե այո, ինչ վատ բան կա Արցախը բանակցային կողմ դարձնելու մեջ, բայց խնդիրը շատ հստակ պետք է դնել։ Ուրեմն Հայաստանը պետք է ջանքեր գործադրի, ոչ թե բանակցային սեղանի շուրջ իր տեղը զիջելու Արցախին, այլ բանակցային սեղանի շուրջ տեղ բացի Արցախի համար, Արցախին թողնել մենակ բանակցային գործընթացի մեջ եւ ասել, որ Արցախի ժողովրդին ինչ չի ընտրել, ես չեմ բանակցելու, եւ թող Արցախը գնա բանակցի, դա նշանակում է, որ Արցախին թողնել մենակ եւ միջազգային հանրության դեմ եւ Ադրբեջանի դեմ, եւ բանակցային գործընթացը փախստացի մտցնել փակուղի։ Իսկ եթե բանակցային գործընթացը մտնում է փակուղի, ապա մեծանում է պատերազմի հավանականությունը։ Խնդիրը հետեւյալը պետք է լինի, ուրեմն հայկական կողմը պետք է հստակ սկզբունքները սահմանի, որը մենք չենք տեսնում։ Մենք լսել ենք ընդամենը, որ իրենց համար կարևոր կարմիր գիծ է ստատուսը եւ անվտանգությունը, բայց մենք չենք լսել հայտարարություն, որ այդ ստատուսը բացառում է Ղարաբաղի ներկայությունը Ադրբեջանի կազմում։ Նման պաշտոնական հայտարարություն չի եղել։ Ստատուսի մասին խոսում է նաեւ Ադրբեջանը, բայց իրենք խոսում են ստատուս Ադրբեջանի տարածքային ամբողջականության շրջանակներում, լայն ինքնավարության եւ այլնի տեսքով։ Եվ շատ կարևոր հանգամանք կուզենայի ընդգծել։ Մինչև այժմ, այսինքն մինչև այս նոր իշխանությունները, մենք ունեցել ենք տարբեր բանակցային փաթեթներ, տարբեր ֆորմատներ, եւ հայկական կողմին մինչև այդ հաջողվել է, անկախ նրանից, թե ինչ վերաբերմունք ունենք այդ բանակցային փաթեթների նկատմամբ, հաջողվել է ոչ կոնստրուկտիվը չերևալ, այսինքն միշտ Ադրբեջանն է եղել ոչ հասողը, միշտ Ադրբեջանն է վիճեցրել բանակցային գործընթացը եւ կարծում ենք ոչ։ Այո, առաջ անգամ ասում եմ ոչ, որովհետեւ փաստացի Երևանը բանակցում էր Բոլթոնի ծրագրով, իմ կարծիքով չիմացությունից եւ չհասկանալուց ելնելով, այսինքն իրենք չեն պատկերացրել, թե ինչի մեջ են մտնում, եւ Բոլթոնի պլանով, քանի որ նախատեսվում էր Արցախը Ադրբեջանի տարածքային ամբողջականության շրջանակներում տեսնել, եւ փաստացի այդ պլանը իրենից ներկայացնում էր կոմունիկացիաներ տարածքների հանձնման դիմաց, կամ այսպես կոչված խաղաղություն տարածքների դիմաց, վերջին պահին հայկական կողմը հասկացավ, թե ինչ թակարդի մեջ ենք եւ հետ քաշվեց։ Բայց քանի որ պրոցեսը գնացը որոշակիորեն, Ադրբեջանը հիմա ինքը ոչ թե ոչ ասողի դերում է, այլ ոչ ասողի դերում հայկական կողմն է։ Պարոն Թևանյան, առհասարակ հավանական համարում եք, որ Արցախը լինի բանակցային կողմ, չէ՞, որ չմոռանանք, որ Ադրբեջանում շատ խիստ են արձագանքում, համաձայն չեն, որ Արցախը դառնա բանակցային կողմ։ Հնարավոր է, որ Արցախը լինի վերջով բանակցային կողմ, ինչպես խոսվում է։ Ես կուզենայի հատուկ ընդգծել, որ ինձ համար շատ ավելի կարևոր է բանակցության բովանդակությունը, քան ձևը։ Այսինքն, եթե բովանդակային առումով միայն պաշտոնական Երևանը բանակցի եւ մենք ստանանք, այսպես ասած, մեր պատկերացրած հայանպաստ լուծումը, ապա ինչ տարբերություն, թե ովքեր են նստած սեղանի շուրջ։ Եթե Արցախը մասնակցի բանակցային գործընթացում եւ մենք ստանանք խայտառակ փաթեթ, ապա այդ դեպքում փաստորեն կարևոր չի, թե ովքեր են բանակցում, սա ձևի կողմը։ Ինչ վերաբերում է բովանդակությանը, ուրեմն եւ միջազգային հարաբերություններում եւ ներքին կյանքում այդ տիպի հարցերում ուժը ծնում է իրավունք։ Ես հիշեցնեմ, որ Արցախը բանակցային կողմ է եղել եւ սեղանի շուրջ է նստել Ադրբեջանի հետ, երբ որ մենք 94 թվականին կարողացել ենք այնպիսի ռազմական լուծում պարտադրել, որը ստիպել է Ադրբեջանին մեր հետ հաշվի նստել։ Այս պայմաններում հիմա գործընթացը այնպես է գնացել, որ Արցախը փաստացի անուղակի մասնակցություն ունի բանակցային գործընթացում։ Պետք է արդյոք ջանքեր գործադրել, որպեսզի Արցախը վերադառնա բանակցային սեղան, այո, բայց դրա համար երկու կարևորագույն բաղադրիչ է պետք։ Պետք է հզորացնել թիկունքը, այսինքն Հայաստանը որպես տնտեսական քաղաքական միավոր, մեր պետությունը պետք է հզորանա, եւ այդ բալանսը ռազմաքաղաքական, որ խախտվել է Ադրբեջանի հետ, պետք է ձգտենք վերականգնել, եւ մեր բանակը իր պատրաստվածությամբ պետք է զսպի հակառակորդի ախորժակը։ Այս պարագայում, երբ որ մենք կարողանանք սրան գումարել նաև մեր արտաքին գործընկերների հետ նորմալ հարաբերությունները, խոսքս մասնավորապես ՀԱՊԿ-ի շրջանակների մասին է, որ այսօր վտանգված է ի դեպ հենց պաշտոնական Երևանի ջանքերի շնորհիվ, մենք կարողանանք մեր մյուս գործընկերների հետ կարողանանք հավասարակշռություն պաշտպանել, մենք այդ դեպքում
կամանց կամանց քայլ առ քայլ Արցախը կմցնենք բանակցային գործընթացի մեջ, բայց մինչև այդ պետք է այնպես անել, որ բանակցային գործընթացը չվնասի Հայաստանի անվտանգությանը, չբերի մի վիճակի, երբ որ Հայաստանն է դառնում դեստրուկտիվը եւ չհանգեցնի այդ ամենը պատերազմի։ Հայաստանի այս նոր իշխանություններին թվում է, թե հավասարակշռված քաղաքականությունը դա հավասարապես եւ Ռուսաստանի եւ Արևմուտքի հետ վատ հարաբերություններն են։ Իրենք երևի այդպես չեն ուզում, բայց այդպես ստացվում է։ Մի կողմից հայ-ռուսական հարաբերությունները վնասվում են, իրենք փորձում են դրատակից դուրս գալ Սիրիա զորք ուղարկելով, մյուս կողմից ուզում են Ամերիկայի հետ հարաբերությունները կարգավորել, մտնում են Բոլտոնի պլանի մեջ, հետո շատ արագ հետ են թռչում, ստանում ենք հարված Ամերիկայի կողմից։ Ես հիշեցնեմ, որ օգոստոսին էր դեռևս հայտարարվել, որ Սիրիա զորք են ուղարկելու, բայց ամերիկացիները օրերս ուղակի ռեակցիա տվեցին, որ իրենք դա չեն ողջում։ Ինչու՞, որովհետև դրա դիմաց այսպես ասած առևտուր էին արել, որ մենք Բոլտոնի պլանով կբանակցենք եւ բանակցել են, ի դեպ ասեմ։ Շատ լավ, պարոն Թևանյան, ԵՀԿ գլխավոր քարտուղար Թոմաս Գրամենգերը այսօր ասել է, որ Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների ժողովուրդներին խաղաղության նախապատրաստելը կարող է դրական ազդակ հաղորդել գործընթացին։ Ձեր տպավորությամբ Ադրբեջանը պատրաստվում է խաղաղության։ Մեր տարածաշրջանում եւ մասնարարպես Արցախի հարցի հետ կապված խաղաղության նախապատրաստման լավագույն տարբերակը ես տեսնում եմ պետության հզորացումը եւ բանակի ուժեղացումը։ Դա ամենալավագույն ձևն է զսպելու հակառակորդին։ Մյուս կողմից մենք պետք է արձանագրենք, որ ադրբեջանական հասարակությունը ինքը ավելի որպես պարտված կողմ ավելի ագրեսիվ է տրամադրված։ Մեր մոտ խաղաղության նախապատրաստելու խնդիր որպես այդպեսին չկա։ Մենք ունենք խաղաղությունն ամրագրելու խնդիր, որը քաղաքական ղեկավարության հարցն է, այստեղ հասարակությունների խնդիր չկա։ Այսինքն մեր հասարակությունը իր ներսից ագրեսիա չի տածում հարևանի նկատմամբ, որ մենք որոշենք ինչպես պետք է անել, որպեսզի իշխանությունը այդ ագրեսիան զսպեն։ Իշխանությունը պետք է վարի ոչ թե ոչ-ոչի քաղաքականություն, այսինքն վատ հարաբերություններ Ռուսաստանի հետ, հետո մյուս վատ հարաբերությունը Արևմուտքի հետ եւ երկու կողմից էլ հավասարապես ստանալ հարվածներ, այլ պետք է վարի եւ-եւի քաղաքականություն այն դրական իմաստով, որ մենք պետք է եւ Ռուսաստանի հետ եւ Արևմուտքի հետ մեր հավասարակշռությունը պահպանենք, հաշվի առնելով այն հանգամանքը, որ մեր ռազմավարական դաշնակիցը Ռուսաստանն է եւ մեր անվտանգության արտաքին բաղադրիչը ապահովում է ՀԱՊԿ-ը, որի իմիջին եւ որի ներքին խնդիրներին մենք բավական լուրջ հարված ենք հասցրել մեր նեղմտության եւ չիմացության նաեւ պատճառով։ Պարոն Թեմանյան, դուք արդեն խոսեցիք Բոլտոնի մասին, նա խոսում էր ընտրություններից հետո վճռական քայլերի մասին։ Արդյոք եկել է այդ վճռական քայլերի ժամանակը, ի՞նչ վճռական քայլերի սպասենք ձեր կարծիքով։ Արցախի խնդիրը շատ արագ լուծվող խնդիր չէ, սա պետք է բոլորն էլ հասկանան։ Արցախի խնդիրը տևական շրջան է ապրելու, եթե իհարկե արանքում ֆորս մաժորային իրադարձություններ չլինեն ռազմական գործողությունների տեսքով։ Ինչ վերաբերում է Բոլտոնի պլանին, Բոլտոնի պլանի հիմնական թիրախը Ռուսաստանը եւ Իրանն էին, Հայաստանը այդտեղ որպես մանրադրամ էր օգտագործվելու, իսկ հիմնական մոդերատորի դերը վերապահված էր Թուրքիային եւ որպես բոնուս Ադրբեջանի խոստացված էր Արցախը Ադրբեջանի կազմում։ Ահա այդ խաղի մեջ էին մտել մեր ղեկավարները, այսպես ասած, եւ վախից ուղակի հետ քաշվեցին, ընթացքում հասկանալով, թե ինչի մեջ են մտել։ Արցախի խնդրի կարգավորումը Բոլտոնի պլանով դա կլինի կատաստրոֆա Հայաստանի համար, այսինքն այդ պլանի համաձայն մենք չենք կարող գնալ որոշակի քայլերի, որովհետև այդ քայլերը հայաստանյան միակողմանի զիջման եւ փաստացի կապիտուլացիային ենթադրում։ Շատ լավ, շնորհակալ եմ պարոն Թևանյան։ Ես հիշեցնեմ, զրուցում էինք Պոլիտեկոնոմիա հետազոտական ինստիտուտի տնօրեն Անդրանիկ Թևանյանի հետ։ Իդեպ Ագնես Ախամոյանի հետ հարցազրույցում երկրորդ նախագահի գրասենյակի ղեկավար Վիկտոր Սողոմոնյանն ասել է, որ հրաժարվելով բանակցել Արցախի փոխարեն միջազգային հանրության ճնշումներն ուղղում ենք Արցախի ուղղությամբ, Արցախը մենակ թողնելով։ Նա նաև հայտարարել է, որ սուտ են տարիներ շարունակ շրջանառվող տեղեկություններն այն մասին, թե Քոչարյանն է Արցախը դուրս թողել բանակցություններից։ 97 թվին Լիպարիցյանը պատմում է, որ իրենք համաձայնել են Ղարաբաղը դուրս թողել բանակցություններից, ընդ որում Ադրբեջանի առաջարկով։ Սա Մինսկի խմբի առաջարկ չի եղել։ Ադրբեջանը ասել է եկեք Ղարաբաղի համար։ Այսինքն առաջին նախագահի օրոք։ Բնականաբար, եւ ես ձեզ ավելին ասեմ, Հովանես Իգիցյանի ուրեմն ելույթն է ԵԽԽՎ-ում։ Այսօր պարոն Նիգիցյան ազգային ժողովի Իմքայլի խմբակցության պատգամավոր։ Ահա, տեսեք, հիմա ցիտում եմ իրեն։
Սա եւս 97 թվականի թերթ է։ Մենք հույս ունենք, որ Ադրբեջանը բանակցություններ կսկսի Լեռնային Ղարաբաղի ներկայացիչների հետ, քանի որ վստահ ենք, որ որևէ այլ վերջնական լուծման չի կարելի հասնել եւ այլ առանց Լեռնային Ղարաբաղի եւ այլն եւ այլն։ Այսինքն ես խնդրում եմ թող հեքիաթներ չպատմեն, թե Քոչարյանն է հերացրել այս թերթերը նորից եմ։ Շատ են, գիտեք, մի հատ չի, տեսեք, Էլի Լիպարիտյանը այստեղ արտգործ նախարարության ուրեմն խոսնակն է խոսում, արտգործ նախարարն է խոսում։ Հարցազրույցը կարող է դիտել ժամը 22:10-ին, իսկ թե ինչ ենք պատմելու թողարկման երկրորդ հատվածում, նախ համառոտ։ Լևոն Տեր-Պետրոսյանն ընդդեմ Հայաստանի Հանրապետության, Միեդում հին գործի քննության նոր շեշտերը։ Ռոբերտ Քոչարյանն իր գործունեության ընթացքում դրական գործեր արել է, ԱԱԾ տնօրենը նաև շեշտել է, Քոչարյան ընտանիքի հետ անձնական խնդիրներ չկան։ Քրեակատարողական հիմնարկներում կարող է մասսայական հացադուլ սկսվել, ազգային ժողովի պատգամավորը ահազանգեր է ստանում։ Հայաստանի ժողովրդից գողացողը պետք է բռնվի, բարոյապես ոչնչացվի և բանտնետվի։ Վարչապետ Փաշինյանը կառավարության նիստում շեշտել է, պետական բոլոր ծառայողները պետք է հեղափոխության գաղափարագիրներ լինեն։ Կոռուպցիայի դեմ պայքարը պետք է սկսել ընդերքից։ Փաշինյանը գրություն է ստացել, հանգատերերի մեծ մասը օֆշորում գրանցված ֆիզիկական անձինք են։ Անպտկությամբ տարապող զույգերին կօգնի ոչ թե արագիլը, այլ իմ քայլը։ Վարչապետի տիկինը ներկայացրել է հիմնադրամի հաշվետվությունը։ Կրթության գիտության նախարարն ու Երևանի պետական համալսարանի ռեկտորը հերքում են միմյանց պնդումները։ Մայրբուհը պատրաստվում է նշել 100-ամյակը։ Եվ ջերմ բաճկոններ Արցախից եվրոպական շուկա։ Made in Արցախ։ Շարունակում ենք թողարկումը կառավարության այսօրվա նիստում։ Նիկոլ Փաշինյանը մի քանի հայտարարություն է արել կոռուպցիայի դեմ պայքարի և հեղափոխության ոգուն հավատարմության մասին։ Վարչապետի խոսքով ժողովրդից գողացողը պետք է բարոյապես ոչնչացվի և բոլորը պետք է կրեն հեղափոխության գաղափարները։ Փաշինյանը խոսել է նաև պետական կառավարման համակարգում աշխատողների մասնագիտական որակի բարձրացման մասին, ասել կարող են գերանդին առնել և ամբողջ համակարգը աջ ու ձախ հնձել, բայց դրա հետևանքները տասնյակ տարիներ հնարավոր չի լինի լուծել։ Հայաստանում այսօր էլ կա շարք վերցնող կա։ Այն, որ մենք ժամանակ առ ժամանակ ունենում ենք կոնկրետ փաստով ձերբակալություններ, դրա ամենաուղիղ ապացույցն է։ Ներում բեկում չի լինելու, ով ուզում է լինի, հայտարարում է վարչապետը։ Ինչ է տակնում ընդհանրապես այդ մարդը գործող պաշտոնյայա, նախկին պաշտոնյայա, որ կուսակցության ներկայացուցիչն է, իմ ընտանիքի անդամը, հարևանի ընտանիքի անդամը, Հայաստանի Հանրապետության ժողովրդից գողացողը պետք է բռնվի, ամբաստանվի, խայտառակվի, բարոյապես ոչնչացվի և ուղարկվի բանտ։ Սա է սկզբունքը։ Հակառակ դեպքում մենք այս գումարները վերցնում ենք, ինչ ենք անում։ Փաշինյանի ասած գումարը Եվրամիությունից եկող ավելի քան 31 միլիոն դոլարի դրամաշնորն է, որը Հայաստանի տարածքային զարգացման համար են տալիս։ Երաշխիքներ են պետք, որ քաղաքացին դրանց արդյունքը զգալու է, այնպես ինչպես երաշխավորում են դատավորների ազատությունը նրանց ներառելով սոցիալական փաթեթի մեջ։ Եթե մենք ուզում ենք դատական համակարգ ունենանք, պետք է հնարավոր պայմանները ստեղծենք, որպեսզի մեր դատավորները առնվազն օբյեկտիվորեն սրան նրա ձեռքին նայելու բան չունենան, այդպես ասած մեծ անհրաժեշտություններ չունենան։ Փաշինյանը պետական աշխատողի ազատությունից էլ խոսեց, ասում է անկախ նրանից համաձայն են եղել հեղափոխության հետ, թե ոչ, պետք է հեղափոխության գաղափարների կրողը դառնան, հակառակ դեպքում համենայն դեպս ոչ մի կաշկանդվածություն քաղաքական առումով չունեն, կարող են գերանդին առնել ու ամբողջ պետական համակարգը աջ ձախ մի քայլ և հնձել բոլորին, բայց դրա արդյունքում կառաջանան հետևանքներ։ Նախահեղափոխական արժեքները վերակենդանացնելու շանս չի լինելու, փորձ անողներին վարչապետն ասում է կծանոթացնեն ասֆալտի հետ։ Այդ արժեքների վերակենդանացման ցանկացած փորձ կկասեցվի ամենախիստ ձևով, լինի դա ասֆալտի վրա պարկացնելով, թե լինի դա պատերին տալով, թե լինի դա որևէ այլ իհարկե օրինական միջոցներով։ Հեղափոխությունը, ելի եմ ասում, սա հոկտեմբերյան սոցիալիստական մեծ հեղափոխությունը չի, որտեղ
հաղթողները պատերի տակ գնդակահարում ենք պարտվողներին, կամ այս պայմանական ասած բաժանում են սպիտակների և կարմիրների, մեր դեպքում սևերի և սպիտակների, և ըստ այդ մենք գործում։ Կոռուպցիան պետք է արմատախիլ անել ընդերքից։ Տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովից Փաշինյանը գրություն է ստացել։ Հանքերի մեծ մասերի տերերը օֆշորներում գրանցված ֆիզիկական անձինք են։ Տպավորություններ, որ Հայաստանի հանքերի մեծ մասը ամենայն դեպս կառավարվում է մի կետից, և դա ինքնին տարօրինակ փաստ է, կարծում եմ, որ արժի, որ մեր իրապահ մարմինները զբաղվեն դրանով։ Կառավարության որոշումով հանքերի իրական սեփականատերերը կբացահայտվեն։ Նրանց տվյալները հրապարակելու նոր մեխանիզմ են մշակել, ով չեն թարգվեց, կպատժվի, ընդհուպ մինչև հանքը շահագործելու լիցենզիայից կզրկվի։ Թերեզա Կադայևչյան, Հենրիկ Սարգսյան, Հայլուր։ Երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի եղբայրը Ալեքսանդր Սարգսյանը տարբեր ընկերություններում 50% բաժնեմաս ունի, թե ոչ, ԱԱՑ տնօրեն Արթուր Վանեցյանը դեռ հստակ չի կարող ասել։ Այսօր նա լրագրողներին հայտնել է, թե իրականում քանի միլիոն դոլար է փոխանցել պետությանը Ալեքսանդր Սարգսյանը։ Ոչ թե 18.5, այլ 30 միլիոն դոլար է Սերժ Սարգսյանի եղբայրը փոխանցել պետությանը։ ԱԱՑ տնօրենը լրագրողներին այսօր մանրամասներ է պատմել։ 18 միլիոն 500 դոլար է փոխանցվել, բայց այն մնացած 11 միլիոն 500 հազար դոլարը դա եղել են հարկային պարտավորություններ, չարաշահումներ։ Վանեցյանը Ալեքսանդր Սարգսյանի հետ չի հանդիպել, չի խոսել, ում հորդորով է 30 միլիոն դոլարը պետությանը փոխանցել։ Վանեցյանը առաջարկում է հարցը փոխանցողին ուղղել։ Լուրերը, թե Ալեքսանդր Սարգսյանը տարբեր բիզնեսներում 50% բաժնեմաս ունի, շարունակում են լուրեր մնալ։ ԱԱՑ տնօրենը ասում է, քննություն է ընթանում։ Կարող է եւ չունի, կարող է եւ ունի։ Եկեք հենց հիմա չպատասխանենք այդ հարցին, ժողովուրդ։ Վանեցյանը հավատացնում է Ռոբերտ Քոչարյանի ու նրա ընտանիքի դեմ որևէ անձնական վրեժխնդրություն չունի։ Ինքը ԱԱՑ սպա է եղել նաև Քոչարյանի օրոք։ Քոչարյանների ընտանիքի դեմ որևէ անձնական խնդիր չունեմ։ Ռոբերտ Քոչարյանը եղել է Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ, ունեցել է իր գործունեության ընթացքում իհարկե շատ նաև դրական գործեր, ներդրում ունեցել է, եղել է Արցախի Հանրապետության առաջին նախագահ։ Իսկ Քոչարյանի ավագ որդու Սեթրա Քոչարյանի դեմ ԱԱՑ-ում հարուցված քրեական գործը իրավական հիմքեր ունի, վստահեցրել է Վանեցյանը։ Իհայտ են եկել հանգամանքներ, որոնք ոնց ճիշտ ձևակերպենք, ամփոփումը արդյունքը եկել է նրան, որ կա հանցակազմ և հարուցվել է քրեական գործ։ ԱԱՑ-ն կաշկանդված չէ, սա Վանեցյանի պատասխանն է հարցին, թե հնարավոր են աղմկոտ բացահայտումներ նաև Տեր-Պետրոսյանի նախագահության շրջանից։ Կարևորը փաստերն են, արձանագրում է ԱԱՑ-ի տնօրենը։ Ազգային անվտանգության ծառայության կողմից հարուցված բոլոր քրեական գործերը մինչ օրս որևէ սենց թույլ կողմ չունեն։ Տարոն Կոխրիկյան, Հայլուր։ Կառավարության մոտ եկած որդեկորույս մայրերը պահանջում են վերանայել բանակում խաղաղ պայմաններում մահացած իրենց որդիների գործերը։ Ավելի վաղ քնչական կոմիտեն հայտնել էր, որ առաջիկայում կվերանայի զինծառայողների մահվան 5 աղմկահարույց քրեական գործ։ Մայրերը հիշեցրել են, որ Նիկոլ Փաշինյանը դեռ ամիսներ առաջ էր իրենց խոստացել միջնորդել, որ իրավապահ մարմինները լրացուցիչ զբաղվեն այդ գործերով։ Բանակում խաղաղ պայմաններում զինծառայողների մահվան դեպքերով 5 քրեական գործ կվերանայվի։ Քնչական կոմիտեն և 10 իրավապաշտպան հասարակական կազմակերպություններ համաձայնագիր են կնքել, թե որ գործերը կվերանայվեն, ընտրել են համագործակցողները, այս 5-ին կհաջորդեն կասկած հարուցող մյուս գործերը։ Սևազգեստ մայրերը գործի հաջողությանը չեն հավատում։ Քնչական կոմիտեից ինձ արդեն 8-րդ մեր գործով քննիչ է, 8-ն է, 9-ն է, չգիտեմ, այդքան քննիչ է փոխվել։ Ես իմ փաստաբանիս հետ գնացել եմ և ինքը որպես քննիչ իրավաբան դիմում է իմ փաստաբանին, ասում է՝ դուք իրավաբան, ես իրավաբան։ Ասեք, 9 տարի է, եթե իրեղեն ապացույցները ոչնչացրել են,
իրեղեն ապացույցները կորցրել են, հետքերը չեն վերցրել ժամանակին, ժամանակին փորձաքննությունները չեն ենթարկել, չեն արել, չեն կատարել, այս գործը ասում սարքել են Շիլա Շփոթ, հիմա ես 9 տարի հետո ո՞նց բացահայտեմ այս գործը, այսինքն ի՞նչ է նշանակում, եթե վերաբացել են մեր գործերը, էդի մեր աչքերին թոզ են ուզում փչեն։ Բոլոր գործերը չեն, որ 9 տարվա վաղեմություն ունեն Արմենու Հիպողոսյանի տղան 10 ամիս առաջ է մահացել, ասել են ինքնասպանություն է եղել։ Մայրը վստահ է, սպանել են։ Նրա խոսքով այդ զորամասում առաջին դեպքը չէ։ 2016 թվականի նույն զորամասում, նույն գումարտակում, նույն մերաբում սպանում են Արսեն Մխիթարյանին։ 17 թվին նույն զորամասում, էլի նույն գումարտակում սպանում են նորից նույն Արմավիրի Մարզանյանին, Մարգարյան Չապլին։ 18 թվին սպանում են իմ որդուն։ Գործերն ուսումնասիրելու համար ստեղծված հասարակական մոնիթորինգի խումբը մահացածների ծնողների հետ դեռ չի հանդիպել։ Անահիտ Հովանեսյան, Ջուլիետա Մարկանյան, Հայլուր։ Հայաստանի և Վրաստանի պաշտպանության նախարարների միջև այսօր ստորագրվել է 2019-ի պաշտպանական համագործակցության ծրագիրը ռազմական կրթության, ռազմական բժշկության և սերժանտական կրթության բնագավառում։ Դավիթ Տոնոյանն ու Վրաստանի պաշտպանության նախարար Լևան Իզորյանն նշել են, որ երկու երկրները թե քաղաքական, թե անվտանգության ոլորտներում կարևոր նշանակություն ունեն միմյանց համար։ Հայաստանի Հանրապետությունը և Վրաստանը փոխադարձաբար ընկալում և հարգում է միմյանց նախապատվությունը, նախապատվությունները ու ազգային անվտանգության ապահովման ուղղված լուծումները և հավատում ապագայում ավելի անվտանգ և բարեկեցիկ հարավային Կովկաս ունենալու գաղափարին։ Քրեակատարողական հիմնարկներում կարող է սկսվել մասսայական հացադուլ, այս մասին ահազանգեր է ստանում պատգամավոր Նաիրա Զորաբյանը։ Ասում է, նման բան հնարավոր է, եթե իր ու Էդմոն Մարուկյանի նախագիծը, որը ենթադրում է ազատազրկման օրերի կրճատում, պետաիրավական հարցերի հանձնաժողովը առաջիկայում մերժի։ Պատգամավոր Նաիրա Զորաբյանը անընդհատ համոզում է այս կամ այն դատապարտյանին դադարեցնել հացադուլը կամ չդիմել բողոքի այդ քայլին։ Բավականին ծանր էր վիճակը Կարեն, այնտեղ բավականին այո հացադուլը հայտարարեց եւ իր առողջական վիճակը շատ ծայրահեղ էր, ամեն դեպքում ինքը ինձ երեք խոստացա, որ հացադուլից դուրս կգա։ Արդեն 4 դատապարտյալ հացադուլ է հայտարարել, իսկ Զորաբյանը ահազանգեր է ստանում, որ քրեակատարողական հիմնարկներում կարող են սկսվել մասսայական հացադուլներ։ Երբ որ պետաիրավականում կքննարկվի նախագիծը, հորդորելու եմ դատապարտյալներին չգնալ ծայրահեղ քայլերի, որովհետև հացադուլը հարցի լուծում չէ։ Դատապարտյալներից շատերը հացադուլ կսկսեն, եթե խորհրդարանի պետաիրավական հարցերի հանձնաժողովը առաջիկա նիստում մերժի Զորաբյանի և Էդմոն Մարուկյանի առաջարկը։ Պատգամավորները դեռ 2018-ից առաջարկում են նախնական կալանքի 1 օրը հաշվել 1.5 օր։ Ազատազրկման օրերը կկրճատվեն։ Կառավարությունը սա արդեն մերժել է։ Ես իհարկե լավատես չեմ, ես կարծում եմ պետաիրավականը կգնա այն ճանապարհով, ինչ որ նախկինում գնացել են, այսինքն եթե կառավարությունը տալիս է դրական, հանձնաժողովը տալիս է դրական, կառավարությունը տալիս է բացական, հանձնաժողովը տալիս է բացական։ Լուսավորում էլ սպասելիքներ կառավարությունից չունեն, հույսը կապում են պատգամավորների հետ, բայց մինչ հարցը հանձնաժողովում կքննարկեն, Մարուկյանն արդեն գիտի, որ մեծամասնությունը բացասական կարծիք ունի։ Համաներում եղավ, բայց հարյուրավոր դատապարտյալներ պատգամավորի խոսքով մարդասիրության շունչը չեն զգացել։ Պատկերացրեք, մեկը 15 տարի դատապարտվել է ազատազրկման որպես պատիժ, և դրանից 1 տարին եղել է անազատության մեջ որպես նախնական կալա, երբ որ նա անմեղ է դեռևս, անմեղության կանխավարկածն է գործում։ Այդ ժամանակահատվածի վրա կիրառելով 6 ամիս նրա պատժից կվերահաշվարկվի։ Իրավաբան պատգամավորը հացադուլով բողոքելուն դեմ է, բայց եւ հասկանում է, մարդիկ սպասելիքներ ունեին։ Բայց նրանք տեսնում են, որ մյուս կոմից նաև այս ճանապարհով կառավարությունը որևէ կերպ չի ընթառաջում, այսինքն արդեն երկրորդ անգամ նրանք մերժում են այս նախագիծը։ Կառավարությունից ասում են, դատարանները կծանրաբեռնվեն, Մարուկյանն ասում է, դա իրենց գործն է, պետք է վերանայվեն 2004-ից 2018 թվականի գործերը և այդ հարցը փակել։ Վաղը հենց արդարադատության նախարարից կարող են պատգամավորները իրենց ուզող հարցերին պարզաբանումներ ստանալ։ Արտակ Զեյնալյանը կմասնակցի մարդու իրավունքների հանձնաժողովի նիստին։ Կարնե Մանգասարյան, Նորա Շարբաթյան, Հայլուր։ Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկում կալանավորի մահվան դեպքով քրեական գործ է հարուցվել։ Հիշեցնեմ, մեր խմբագրություն այսօր զանգահարել էր մի քաղաքացի ու հայտնել, որ Նուբարաշենի բանտում մարդ է մահացել։ Քրեակատարողականից Հայլուրին հաստատել էին լուրը, կալանավորը ինքնասպան է եղել։ Ըստ մամուլի, նա դատապարտվել էր բռնաբարության հոդվածով։
Անցնենք այլ թեմաների. Երևանի պետական համալսարանի 100-ամյակի տոնակատարությանը ռեկտոր Արամ Սիմոնյանի մասնակցությունը կրթության նախարարը չի պատկերացնում։ Արայիկ Հարությունյանը Facebook-յան լայվով Արամ Սիմոնյանին ստախոս անվանելուց հետո այս մասին կառավարության նիստից հետո խոսել է նաև լրագրողների հետ։ Արայիկ Հարությունյանը կրկին հերքել է Արամ Սիմոնյանի պնդումը, թե իրենք խափանում են մայր բուհի 100-ամյակի միջոցառումները միայն այն պատճառով, որ Սիմոնյանը շարունակում է լինել ռեկտոր։ Հապճեպություն ու խուճապ է նա մոտ առաջացել, որովհետև արդեն նախորդ օրը երևույթի նրան հայտնի է դարձել, որ հաջորդ օրը ուրեմն քրեական գործեր են հարուցվել։ Նախարարը ասել է, ձեռքսեղմումով ու միմյանց հաջողություն մաղթելով ավարտված խոսակցության արդյունքում նա հորդորել է Արամ Սիմոնյանին թողնել ռեկտորի պաշտոնը։ Ռեկտորն էլ ըստ նրա ուզում է մնալ այդ պաշտոնում հնարավոր քրեական գործերի դեպքում պաշտպանվելու համար։ Այսպիսի գործողություններ, երևի կհիշեք, Ղարաբաղյան պատերազմի ժամանակ անում էին ադրբեջանցիները թաքնվելով կանանց և երեխաների հետևում։ Թաքնվող ինքն է, այլ ոչ թե ես։ Ես դա ուղղակի համարում եմ քաղաքակիրթ մարդուն և կիրթ մարդուն ոչ հարիր ձևակերպում, ոչ հարիր պահվածք։ Արամ Սիմոնյանն ասում է, նախարարի խոսքից բացի ոչինչ չի տեսել։ Արայիկ Հարությունյանն էլ վստահեցնում է, մայր բուհի 100-ամյակը նշվելու է մեծ շուքով և առանց Արամ Սիմոնյանի։ Նախարարի հիշարք այլ պաշտոնյաների համար ես ըստ երևույթին անընդունելի որպես ռեկտոր, ընդ որում հիմնական կռվանը, որ նշվում է, որ ես արգելակում եմ համալսարանի բարեփոխումների անցկացումը, որ ես գուցե ճահճացել եմ։ Սիմոնյանը նկատում է, ճահճացած աշխատելու դեպքում մայր բուհը մոլորակի լավագույն 2000 համալսարաններից մեկը չէր լինի։ Աքսանա Հայրապետյան, Հերիկ Սարգսյան, Հայլուր։ Նիկոլ Փաշինյանը Facebook-յան լայվով հայտնել է, որ մարտի 1-ին ժամը 18:30-ին երթը լինելու Ազատության հրապարակի դեպի Միասնիկյանի հուշարձան։ Վարչապետի խոսքով երթը նշանավորելու է ընտրակաղթիկ կեղծիկների վերացումը և դեմ է լինելու բռնությանը, կոռուպցիային, ապօրինություններին ու քաղաքական հետապնդումներին։ Եվ այդ օրը իհարկե մենք մեր հարգանքի տուրքը կմատուցենք 2008 թվականի մարտի 1-ի 10 զոհերին և ընդհանրապես քաղաքական բռնության բոլոր զոհերի։ Իսկ հայաստանյան մամուլը հիշել է մարտի 1-ի գործի վերաբերյալ մարդու իրավունքների Եվրոպական դատարանի 2012-ի որոշումը, որով դատարանը առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի գանգատը մի մասով կարճել, մի մասով կասեցրել էր։ Մանրամասները պարզել է Աքսանա Հայրապետյանը։ Մամուլում տարածվել է 2012-ի մայիսի մարդու իրավունքների Եվրոպական դատարանի որոշումը Լևոն Տեր-Պետրոսյանը Հայաստանի դեմ գանգատի գործով։ Այն առնչվում է մարտի 1-ին։ Որոշումը ընդունված է։ Դատարանը որոշել է կասեցնել Լևոն Տեր-Պետրոսյանի բողոքի 3 կետի քննությունը։ Տնային կալանքի, մարտի 1-ի խաղաղ ցույցերի ու արդյունավետ պաշտպանության բացակայության և քաղաքական հիմքերի վրա խտրականության ենթարկելու մասով հավելյալ տեղեկություններ են անհրաժեշտ։ Ի դեպ, հավելյալ տեղեկություն կարող է տրամադրել ինչպես Լևոն Տեր-Պետրոսյանը որպես հայցվոր, այնպես էլ Հայաստանի Հանրապետության կառավարությունը որպես պատասխանող։ Դատարանի համար օրինաչափ են եղել բողոքի այն կետերը, որտեղ Տեր-Պետրոսյանը նշել է, որ իր հանդեպ ոտնձգություն են կիրառել, ինչի հետևանքով ձերբակալել են իր աջակիցներին, զրկել են իրեն խոսքի ազատությունից և անձնական կյանքի գաղտնիության իրավունքից։ Դատարանը կարճել է հայցվորի բողոքի այս կետերը։ Կարճվել է նաև առաջին նախագահի բողոքը այն մասով, որ 2008-ի փետրվարի 19-ի նախագահական ընտրությունները ազատ և արդար չեն եղել, ինչպես նաև այն, որ մարտի 1-ի դեպքերին հաջորդած արտակարգ դրություն հայտարարելու իրավական հիմքերը բացակայել են և դրա հետ կապված մի շարք իրավունքներ են սահմանափակվել։ Այն, որ դատարանը կարճել է բողոքի այս մասը, չի նշանակում, որ միևնույն իրավասության մեջ չի մտնում քննել այս կետի իրավաչափ լինել չլինելը։ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը արտակարգ դրություն հայտարարել է և համապատասխան հրամանագիրը չի համարել կասկածելի կամ ոչ օրինաչափ։ Աքսանա Հայրապետյան, Հայլուր։
Շարունակենք թողարկումը. Մինչև նախորդ տարվա դեկտեմբերի 30-ը գնված աջ ղեկով մեքենաները Հայաստան կներկրվեն մինչև մայիսի 1-ը։ Կառավարության նախորդ նիստից հանված նախագիծն այսօր վերադարձել էր օրակարգ միայն ժամկետի փոփոխությամբ։ Այն 1 ամսով երկարաձգվել է։ Հիշեցնեմ, նախորդ նիստին վարչապետն ասել էր, որ նախագծում ավելի շատ մեքենա է նշված, քան ինքան իրենք պայմանավորվել էին ղեկա աջ նախաձեռնության հետ։ Սրա դեմ վարորդները նորից բողոքեցին ու որոշումն ընդունվեց ավելի քան 800 մեքենայի համար։ Իմ քայլից Ալեն Սիմոնյանի կողմից օրակարգ բերված օրենքը օրներքը փոխելու հարցը շարունակում է քննարկվել խորհրդարանի միջանցքներում համացանցում փողոցում։ Կարծիքները լսել է Աղվանասոյանը։ Օրներքը պետք է փոխել թե ոչ։ Ալեն Սիմոնյանի հայտարարած մրցույթից հետո այս հարցի շուրջ համացանցում քննարկումների պակաս չկա։ Իմ քայլից պատգամավոր Նարինե Թուխիկյանը ենթադրություններ է անում մամուլում տեղ գտած հրապարակումներից։ Անձամբ Ալեն Սիմոնյանի հետ չի զրուցել։ Ասում է, որ սա անձնական նախաձեռնություն է, ոչ թե խմբակցության։ Ես չեմ կարծում, որ սա օրակարգ մտցնելու ինչ-որ մի փորձ է այս պահին։ Անդիմադիր պատգամավորները օրներքը փոխելուն դեմ չեն, սակայն շեշտում են, այժմ ավելի առաջնային խնդիրներ կան։ Գևոր Գորգիսյանն ընդգծեց հարկային օրից գրքի քննարկումը։ ԲՀԿ-ական Նաիրա Զոհրաբյանն էլ հիշեց լրագրողական տարիները։ Այս թեմայով քննարկումներին բազմից է եղել։ Ինքը կողմնակից է Արամ Խաչատրյանի երաժշտությանը։ Մեր երկրի ամենաակտուալ եւ ամենաառաջնային խնդիրը չէ, բայց որովե մեկը չի կարող արգելել պատգամավորին, եթե ինքը գտնում է, որ այս պահին դա առաջնային իր օրակարգի որպես պատգամավոր առաջնային խնդիրներից է արգելել հանդես գալ նման նախաձեռնության։ Քաղաքացիների կարծիքներն էլ բաժանվում են երկու մասի, բայց միջի եւ ավելի բարձր տարիքի մարդիկ իրենց կարծիքը հիմնավորում են ամենակիչը 3 փաստարկով։ Օրներքը փոխելու համար ավելի լավա դու քո խոստացածները անես ժողովրդի դեմ, ոնց խապեցին մարդկանց։ Արամ Խաչատրյան միանշանակ երաշխիքն ընդ բարերը պետքա միգուցե փոխվի ավելի մեր այսօրվա պայմաններին համառունչելի շատ ճիշտ կրնե։ Ոնթե չէ, բայց առաջում ավելի կարևոր հարցեր կան, որ այդ հարցերին պետքա նայենք։ Ավելի երիտասարդ տարիքի քաղաքացիները կամ տեղյակ չեն եւ ընդհանրապես չեն էլ մտածել այս հարցի շուրջ, կամ էլ չունեն որևէ վերաբերմունք։ Իհարկե ոչ բոլորը։ Պարզապես մենք սովոր ենք արդեն մեր օրներքին, ինչի փոխենք իզուր։ Դրաբես ժողովուրդը միշտ դեմ է, չէ՞ լինում հիմնականում մեծերը այդպես հին բաների փոփոխություններին, բայց փոփոխությունը միշտ լավ է։ Բայց դե ամեն դեպքում, եթե ամեն ինչ փոխվում է, թող էլ փոխվի, էլի։ Եթե ուզում եք նոր երկիր ունենալ, օրներքն էլ պետք է նոր լինի։ Բոլոր ընդդիմախոսները հիմնականում մեկ հակափաստարկ են բերում։ Այժմ ունենք ավելի առաջնային խնդիրներ։ Ալեն Սիմոնյանն էլ պատասխանում է կարճ. Այդ խնդիրները միշտ էլ լինելու են։ Աղվանասյան Ջուլիետա Մարկարյան, Հայլուր։ Մամուլի հրապարակումները, թե տարբեր նախարարություններ ու մարզպետներ իրենց պարգևավճարները ոչ սեփական կամ փով կամքով փոխանցել են Իմ քայլը հիմնադրամին, վարչապետի տիկին Աննա Հակոբյանը հերքել է, ասել հիմնադրամում ոչինչ ստիպողաբար չի եղել։ Աննա Հակոբյանն այսօր ամփոփել է հիմնադրամի գործունեությունն ու խոսել առաջիկա ծրագրերի մասին։ Տարբեր գերատեսչությունների պարգևավճարները Իմ քայլի հիմնադրամի ստիպողաբար են տրամադրվել թե ոչ։ Աննա Հակոբյանն այս հայտարարություններն անհետեթություն անվանեց։ Նշենք, որ մամուլում լուրեր էին հայտնվել, որ մարզպետները ու մի քանի գերատեսչությունների ներկայացուցիչներ ոչ իրենց կամքով պարգևավճարները տրամադրել են Իմ քայլը բարեգործական հիմնադրամին։ Եթե նույնիսկ ինչ-որ մեկ իր պարգևավճարը որոշել է որպես նվիրատվություն անել Իմ քայլը հիմնադրամին, գուցե եւ այդպիսի բան եղել է, բայց ես դրանից տեղյակ չեմ։ Իմ քայլը հիմնադրամի գործունեության արդյունքները Աննա Հակոբյանը ամփոփեց թվերով։ Գործունեության 6 ամսվա ընթացքում հիմնադրամի հաշվի համարի մուտքը գրվել է 859.055.000 դրամ։ Տարբեր ծրագրերի իրականացման համար այդ գումարից ծախսվել է 236.000.000 դրամ։ Աննա Հակոբյանը նշեց, որ անպատխությամբ տարապող զույգերին աջակցող Արագիլ հիմնադրամի փակվելուց հետո բոլոր շահառուները տեղափոխվել են Իմ քայլը հիմնադրամ։ Այժմ ունեն հերթագրված մոտ 400 զույգ եւ պետք է շտապել համապատասխան օգնություն ցույց տալ նրանց։ Մի քիչ փոխել ենք մոտեցումը եւ հիմա մշակում ենք, թե ինչպես պետք է ծածկենք այդ հարցը։ Ապագայի ծրագրերից Աննա Հակոբյանն առանձնացրեց հատկապես ապագայի գյուղ ստեղծելու ծրագիրը։ Կլինի գյուղ ցուցահանդես, որը կարտացոլի նրանց պատկերացումներն իրենց երազանքի գյուղի մասին։ Վերջում Աննա Հակոբյանը ներողություն խնդրեց քաղաքացիներից եւ ասաց, որ առողջական խնդիրների պատճառով չդիմեն Իմ քայլի հիմնադրամին, քանի որ միջոցները սուղ են։ Աղվանասյան Միլենա Պողոսյան, Հայլուր։ Արցախում արտադրվող բաճկոններն իրենց գնորդին արագ գտնում են եվրոպական շուկայում, նոր մոդելների նմուշները եւս պատվիրատուները հավանել են։ Ընդ որում որակյալ բաճկոններ արտադրելուց բացի ընկերության աշխատողներն իրենց երջանիկ են զգում, թե ինչպես Արցախից Սովինար Բարխուդարյանն է պատմում։
5 տարի առաջ Great Partners ընկերության եվրոպական շուկան Արցախից գրավելու հավակնոտ ձեռնարկն անհավանական էր շատերի համար, բայց ոչ բոլորի։ Խոստացան ու սկսեցին, եւ այսօր եվրոպական հանրաճանաչ մի շարք ընկերությունների հետ են գործակցում։ Հումքն ու ձևը եվրոպական է, կարդ Արցախցի դերձակներին։ Ողջ արտադրությունը ներառյալ պատրաստի հագուստի վերջնական որակավորումը արվում է մասնագետների վերահսկողությամբ։ Արտադրանքի որակը համապատասխանում է, տարբեր երկրներ են կուղարկում։ Ամեն մի բրենդ ունի իր որակի չափանիշը ու այստեղ կարողանում են այդ որակն ապահովել։ 5 հոսքագծերում մոտ 300 մարդ է աշխատում։ Ընկերության պատասխանատուներն ասում են, որ արտադրությունում երջանկության ցուցանիշը բարձր է, ընդ որում աշխատավարձի բաղադրիչը երրորդ տեղում է։ Հաճույքով եմ աշխատում եւ իմ բոլոր ուժերը դնում եմ լավ գործ ստանալու համար։ Արցախում է այս ամենը կատարվում։ Նայ մենք պարտանում ենք, որ կարողանում ենք այդպիսի արտադրանք տալ։ Արտադրություն են մտնում նոր մոդելներ։ Պատվիրատուներն արդեն հաստատել են ուղարկված նմուշի բարձր որակը։ Ունենք շատ նորեկներ, աշխատողներ, ստացել ենք նոր կարի մեքենաներ բավականին քանակությամբ ու որակը ահագին բարձր է։ Արտադրանքը վաճառվում է միայն եվրոպական շուկայում, արժեքը մինչև 1000 եվրոյի սահմաններում է։ Չհակներ եւ սեփական մաշկի վրա չզգալ այս բաճկոնների ջերմությունը անհնար է։ Զովինար Բարքուդարյան, Տիգրան Գասպարյան, Մեդին Արցախ։ Հայկական բարեգործական ընդհանուր միության ծրագրով մեր երկրում մի շարք նորարարական նախագծեր են իրականացվում, դրանցից մեկը լսողական խնդիրներ ունեցող երեխաների ընտանիքների համար ծնողական օնլայն դպրոցն է։ 15 տեսանյութ, սկսած լսողական զգայարանի աշխատանքից մինչև չլսելու, բայց խոսելու անհավատալի թվացող օրինակների մասին։ Լսողական խնդիրներ ունեցող երեխաների մայրերի հավատ հասարակական կազմակերպությունում հավատում են, որ իրենց տեսանյութերը իսկապես օգտակար են լինելու։ Սա խոսքի զարգացման կենտրոնն է։ Այս սենյակում օրինակ երաժշտություն են լսում, սովորում տարբերել ռիթմը։ Այս կենտրոնը փոխում է երեխաների կյանքի որակը։ 2006 թվականից Կարինեն հավատ հասարակական կազմակերպության ծնողներից է։ Հավատը միավորում է լսողական խնդիրներ ունեցող երեխաների ծնողներին։ Հենց այս սենյակում էինք առաջին ծնողական հանդիպումները անում։ Գալիս էին Մեղրիից, Ապարանից, Մարտունից, հայր ծնողներ, նույնիսկ տատիկներ, պապիկներ, շատերը ծարավ էին այդ ինֆորմացիան, այսինքն որ բժիշկը իրենց ավելորդ անգամ մի բան ավելի մանրամասն պլակատով բացատրի։ Կարինեն մի քանի տարի առաջ այստեղ դասընթացներ է անցկացրել։ Ծնողները եկել են Հայաստանի բոլոր մարզերից։ Ասում է իրազեկվածության պակաս կա, երբ ծնողները չգիտեն խնդրի մանրամասները, մեղադրում են ճակատագրին եւ երբեմն հանձնվում։ Հավատի նախագահ Թամար Ամանուկյանի նախաձեռնությամբ կնկազմել է ծրագիր, ըստ որի աշխարհի ցանկացած ծայրում ծնողները կարող են տեսանյութերով իմանալ ծանրալսության դեպքում ինչ անել եւ ինչպես։ Ծրագիրը կոչված է իրազեկել ծնողին, հեռու գտնվող ծնողին, օնլայն իրազեկել բոլոր պրոբլեմների մասին, որ կարելի է լուծել ծանրալուսությունով երեխայի համար։ Դասընթացների ծրագիրը հավատը ներկայացրել է Քաղաքացիական կամուրջ դրամաշնորային ծրագրին և Շահել։ Շահած գումարով կնկարահանվեն տեսանյութեր, որոնք ուղղորդեն ծնողներին, կառաջարկեն լուծումներ։ Սա մի յուրահատուկ հնարավորություն է, որ մեր կազմակերպությունը ունի և փորձում ենք աջակցել, ինչպես արդեն նշեցի, հասարակական կազմակերպությունների կարողությունների զարգացմանը։ Մեզ համար շատ էական էր, որ այս երեխաներին շրջապատող մարդիկ լինեն տեղեկացված և որոշակի հմտություններ ունենան, թե ինչպես պետք է շփվել և հաղորդակցվել նրանց հետ։ Երեխայի լսողությունը կվերականգնվի, թե ոչ, կախված է նաև ծնողից։ Ծնողները պիտի իմանան, պիտի լինեն կրթված, որ կարողանան ճիշտ կառավարել երեխայի հետ կատարվող այդ ամբողջ գործընթացը։ Խնդիրն ամբողջովին չի լուծվում, բայց փորձառու ծնողը վստահեցնում է, նվիրումով եւ աշխատանքով մի օր բոլորի երեխաներն էլ կխոսեն։ Ջանք չեմ խնայում եւ չեմ խնայի, որ ինչ որ մի փոքր ներդրումս կարողանամ անել Արամից հետո եկող երեխաներին։ Ցավոք պրոբլեմը չի վերանում, ցավոք էլի կան երեխաներ, որ իրենց հոգնեն։ Հաղթած ծնողի արցունքներն այսօր ուրախության են։ Լիլիթ Խալաթյան, Ջուլիետա Մարկարյան, Հայլուր։
Հովհանես Թումանյան «Մարդը եւ բանաստեղծը» գիրքը վերահրատարակվել է այն առաջին անգամ 1936-ին Բոստոնում է տպագրվել։ Համազգային հայ կրթական եւ մշակութային միությունը Թումանյանի 150-ամյակի առիթով գրքին երկրորդ կյանք է տվել։ Գրքի հեղինակը Վարդգես Ահարոնյանն է։ Մի պատկունց էս բարություն էր, ոնց որ Թումանյանը ինքը, այնպես էլ նրա մասին էս հիշատակությունները։ Գիրքը շահեկան նրանով, որ այնքան էր բացում այդտեղ Թումանյանի կենցաղը, Թումանյանի ինքերասիրությունը, Թումանյանի ցավը, վիշտը, ուրախությունները, այսինքն ինչ որ մարդուն է հատուկ, եւ այն ինչ որ մարդուն է հատուկ նաեւ հատուկ է հանճարներին։ Ջավախքում երկրորդ արմատն է բացվել, առաջինը ախալքալաքում էր։ Ջավախքի աջակցության հիմնադրամի օգնությամբ բացված ինժեներական լաբորատորիան կգործի Հեշտիա գյուղում։ Շուրջ 70 երեխա կսովորի ինժեներություն, երաչափ մոդելավորում, ծրագրավորում եւ ռոբոտաշինություն։ Առաջատար տեխնոլոգիաների ձեռնարկությունների միության արմատ Հեշտիան կոմպլեքս լաբորատորիա է, որի նմանը աշխարհում շատ քիչ կա։ Դրանք օգնեն, որ երեխաները ՏՏ աշխարհում մրցունակ մասնագետ դառնան։ Եվ վերջում իմանալու համար ինչ եղանակ կլինի վաղը, այս պահին առաջարկում եմ լսել Լիլիթ Խալաթյանին, Լիլիթ, խնդրեմ։ Ողջույն։ Փետրվարի 22-ին Հանրապետությունում սպասվում է առանց ստեղումների եղանակ, տեղ-տեղ հնարավոր է անպամածություն։ Շիրակում գիշերը ցուրտ կլինի մինչև 13 աստիճան, վաղը ցերեկը սպասվում է 3 աստիճան տաքություն։ Տավուշում կշարունակվի արև լինել, սպասվում է 9-ից 13 աստիճան տաքություն։ Լոռիում կեսօրից հետո հնարավոր է փոփոխական անպամածություն, ջերմաստիճանը չի փոխվի, սպասվում է 7-ից 11 աստիճան տաքություն։ Արագածոտնում, Կոտայքում և Գեղարքունիքում գիշերը կլինի 13 աստիճան ցուրտ, ցերեկը կտաքանա մինչև 3 աստիճան։ Արմավիրում եւ Արարատում տեղումներ չեն լինելու, սպասվում է 11 աստիճան տաքություն։ Վայոց Ձորում օրվա ընթացքում անպամած կլինի, կտաքանա մինչև 11 աստիճան։ Սյունիքում արևային եղանակ է սպասվում, հովիտներում կլինի 13, նախահովիտներում 10 աստիճան տաքություն։ Տեղափոխվենք Արցախ, ջերմաստիճանն առաջիկա օրերին կբարձրանա 2-ից 4 աստիճան։ Այսօր գիշերը սպասվում է 3 աստիճան ցուրտ, վաղը 7-ից 12 աստիճան տաքություն։ Երևանում վաղը տեղումներ չեն լինի, ներու օրվա ընթացքում հնարավոր է անպամածություն։ Գիշերը սպասվում է 2-ից 4 աստիճան ցուրտ, ցերեկը 9-ից 11 աստիճան տաքություն։ Փետրվարի 22-ին սպասվող եղանակն այսպիսին է առայժմ։ Դուք դիտում եք հայլուրի հիմնական թողարկումը, Վարդյաններ, անցլույսի տակ կլինի Հովիկ Աֆյանը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, ցտեսություն։